Թոփ 3 ռաբիզ արտահայտություններ, որոնք ես սիրում եմ և օգտագործում եմ։ Գնացինք, ում ենք սպասում։ Պատվավոր երրորդ տեղում այս անգամ կհանգրվանի «Ձիգ ես ջոգում» արտահայտությունը։ Այս արտահայտությունը մի տեսակ իրա մեջ համ ու հոտ ունի։ Ինքը մի տեսակ «արա դեբիլ ես» vibe ա տալիս, բայց միևնույն ժամանակ դու չես վիրավորում մարդուն։ 18 անգամ բան ենք բացատրել, մեկը դունդուկա, չի մտել ուղեղը, սենց կայնում ես, ասում ես՝ «Ապե ձիգ ես ջոգում»։ Երկրորդ տեղում հետևյալ արտահայտությունն ա՝ «Քո արև»։ Արա, շատ լավն ա, այսինքն դու հաստատում ես ինչ-որ մի բանի հավաստի լինելը, դիմացինիդ արևով երդվելով, կներեք, ես սա օգտագործելու եմ։ Վերջինը, արա, մուա, մի հատ արտահայտություն, արա, շատ եմ սիրում, երբ ասում են «ձուն գար էլի»։ Ապե ձուն գար էլի, այսինքն ինքը չլինող բան ա։ Ճգիր, ամառվա կես են շոգ ճռ, մեկ էլ ինչ-որ բան ա ասում քեզ ինչ-որ մեկը, որ անես, ու դու հասկանում ես, որ դու կյանքում դա չես անելու, սենց նայում ես, ասում ես՝ «Ձուն գար էլի»։ Արա, շատ լավն ա։ Աղբերներ ջան, պարտադիր follow եք լինում իմ Instagram-յան էջին ու քոմենտներում գրում ենք, ինչ արտահայտություններ կա, որ դուք եք սիրում և օգտագործում։ Bye bye։